կորել է։ Անդուր ջան, քիթ քոլու ժամանակ չի։ Շուտ էս կտրտել է վերջացնեմ, որ սկսենք արդեն սարքել։ Ոհ, ես քոլերը մտնում եմ քիթիս մեջ։ Դեր շատ կա։ Չէ, մի 40 բանանացի։ Ֆիզիկս վերջացնենք, հա։ Ինչ կան մնացա։ 40։ Ճիշտ ես ասում։ Ահա։ Չեմ հավատում։ Ոյ, մի օքուրի։ Լավորի։ Բայց սերկերս։ Աջ մի քի։ Անուշ, ես ինչա։ Սուրճա չորացրել եմ, խմած սուրճա։ Ինչի՞ համար ես չորացրել։ Մամա տա պատվիրել, ես էլ չորացրել եմ։ Գործ արա, ոնց որ մամա գալիս է։ Ուհ, չան, տեսնիկ ինչ է գիրել։ Հրաշեմ, հաշեմ էլ է, հաշեմ։ Սոգիչը։ Ախր քեսը բագենի, ախր սրդով չեք երեկո։ Սրդով չեք, սրդանց բերեք ու լավ ստացվի։ Սիրուժ ես ով կարնիա, սի բիզնեսը, հա։ Անուշա, հլա, հլաշը։ Դու ունա սպես, սպես դի դերդ ես, սպես էլ ես, հա։ Ինչ խոր դինոզավր, իսկ ինչ խոր մեր է դեր։ Այսօր ինձ Անուշ մի ասեք, այսօր ինձ Անուշ ասեք։ Ուշ չունիս, հա։ Եթ ու դելու մար ու ժունիս, պես ու շունիս։ Սոլու մեջա, կարաս բացատրես ես ինչա։ Սիկ։ Հա։ Կովե ես ոսիկ չէ։ Տեստում է, որ կովե է, ինչ ես չորասնում։ Հյուր է կալիս տուն մզմում, հարևանն է դուր բացում, մենք էլ ադտով հայկական, կովե կուդան իսկական։ Մի անգամ խմացում ատիտ ենք, մի անգամ խմել ենք, հետո։ Որ կերտանք խանութից հատիկ-հատիկ կարնում, Բովենքը, հետո սպես կաղանք, հետո իրանց տված կովեներից տոսիք են հազար անգամ լավ է մեջ է կարի էլ կա, ինչս ես չկա։ Դերավ, շատ խոտեցիք, գործերեք ես անենք, ահ։ Սոս, մամա ինձ ու կեզ հեջ չի խնայում է, ճեմ ասում ձերքերից մեջ էլ ուշ չկա։ Երդվում եմ, էլ հաց չեմ ուտի, կասեմ բոլորին դիետայի վրա եմ։ Մենք թեր չան է։ Անուշ, բա տանվարձը։ Ինչ տանվարձը։ Մոռացար, որ հիմա մենք ես թիթերները սարկում ենք, որ մաման տանի վաճառի, այդ վաճառքից փող գոյանը մեզ կտա, մենք էլ կգնանք Սերոժի տունը սենյակներից մեկը վարձով վերցնենք ու կապրենք։ Ես օրինակ հենց օգտվում դրա մասին եմ մտածում, ինձ օգտվում։ Բեր մտածի։ Մի ասա էլի, տենց բաներ մի ասա։ Ինչի՞։ Վախենում եմ, ախր որ ես մտնեմ այդ սենյակ, մի անգամից ուրախությունից սիրտս կպայթի։ Լուրջ եմ ասում։ Գերի, չեմ կարող մտնել, օգնի։ Ես դա մեկը մտցնես, արի, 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 հանդե ես մանի գյուր եմ է, չեմ գնա գործել եմ, ստամարդը սողինա։ Ya, գյուտար արես, ես ինչ սիրուն թիթեռնիկները, տեսնում եմ, որ կոմեջենին խոշոր բիզնեսմենը մեռնում է։ Չի մեռնում, զարթնում է։ Ես գիտեմ, հա, ես բիզնեսմեն չեմ, ես պիտի հարստանամ օլիագարխ դառնամ։ Սերոժ, ձյա-ձյա, ես ինչ ես բերել։ Պապ, Սոս ջան, ինձ պապա ասա։ Ահագին բան եք հավաքել։ Այս ու տեղից ես բերել։ Սա կանաչ շիշ է, յա։ Եթե չսեցի, որ կանաչները չավաքես, կանաչները մորեխիների համար է, մենք թիթեռի կսարգենք։ Դու կանաչ թիթեռի տեսել ես, հենց ես չերմեկները պիտի մնա երեխեքին, հայսին չեք եղդոտ է։ Հապը, Ջեմիկ ջան, դու գիտես այդ բոմժերը հետ ինչքան են կռիվ տվել, որ կարողանա ես տարածքի այդ աղբամաները քրքրեի։ Անուշ ջան, ես մալի պես մի նստի, աշխատեք, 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 առաջին պարձյան 10 րոպեից պատրաստեղնի։ Սերոժ, կա ինչ-ես մալի պես կանգնել, կելե գնա այն կողքի թաղի բոնջերի հետ կրիվերա։ Լսում եմ, ընկեր գեներալիսիմուս։ Ածտավիկ։ Արյանիկ, սպիտակները կես, կապուտներն ինձ։
Ben abucan, tesar, tesar akçigit inçik meçkiz çartes, tesar. Biz kani tarvat, biz teşvar uçam tunas, tegis, terazis, amelç. Ne var gani otin, otin tebes. Ne var gani? Hem inçurik, hiç pançurik. Karim kabek poh, usaylu kars. Ben abucan, boş kankız. Teşvar uçam, biz yine... Kesin hiç bulur. Kapık değil, kapık değil. Pese mi yaşa veres, ha? Araç var ne çe? Edmeyin kengur. Anşahın tiramustan ayınkı. Kısım son sileceğim. Bir kar giden of tego bakçık çıkar psak ve iş çe. Evet. İkinci mik. Araçın parçam patrasta. Anuşik canı. Gordi jamana gınzi misat ikinci mik. Ինձ պիտի ես տիկին շես, հբա, կեզի կործով աբավովել եմ, մարդիտ աբավովել եմ, էլ տուն տեղը ծերի, հմի գիտես մարդիտ կործի մարդիչքը։ Ույ, շև, ճան, միտեք ձեզ ինչ կոն եմ սիրում, նոր սոսին էտ էի ասում։ Ինչ կան է սիր Kejam? Ha! Sen amen mi kejam alın? Mi şu manuşak can? Vres yergu hazatıran pokin iste. E pokatı sevin inç kan kuzun santı mi ce? Lavde. Sos! Sos, menk vons var strukun elin ek mama der stırkatı. Lava istelojim çikam nazı gırtneyiz u kipot tvetere vur arak aşkatın. Can, hantırım hem. Մի գորա էլի, մամային նոր միտք ես տալի գլսի ու սերուժին իսկականից կուղարկի։ Սոս, մենք երեխաներ չենք երեխաներ։ Անուշ ճան, դու մամային մի լսի, դու չէ բեր անտեր չես։ Այդ չեմ ասում, ուղակի մենք որ երեխան մենակ մամա ձերքնայիցիս կվերցնի։ Հա, մաման երեխա պահող, հա, ամեր պարպոստիքները իմա գիտես ինչ թանք։ Որովհետև ստրուկների երեխեքին վերցնում ու ծախում են, հասկացար։ Անցյալի վանջան, անցի։ Հիկակ, ոյսի շլով։ Այնց է դուր կարը պիլատը դեպս։ Արե, բարձ։ Արե, կեստիկ։ Դեհ մի հարե վանջան, ասատեսնենք էտ ինչ բիզնեսա։ Անուշ ճան, մեկ կովեմ դնս երկու հադաղջիկ ճան։ Բայ կովեի։ Են յուրերի համար։ Հապե, յուրերի համար մենք լավը կտնենք։ Ան, սիգել մեր բիզնեսը, անսոր։ Թիտերի բիզնես եմ դրել։ Վայ։ Ջեմիկ ընդ հարևաններ հպե, դսպե։ Վայ, ես ինչ կայքով թիտերներ եմ, ես որ դուրց։ Սոսիգը սիգը դրե։ Հա, ես նախ 5000-ի առնող եմ ջերմջան։ Հա, սոսիկիս հոտնա գալի։ Այ, եթե խանութի աշխատողների էլ դուր գա սոսիկի հոտը շատ լավ կեղդի, լավ կծախրի։ Չէ, լուսը տեսնե մենք ինչ ենք անել։ Լուսիկ ջան, դուք պետք է թիթեր ծերող աշխատի։ Վաճարկի 10% ծերն է։ Եվ, հիմա ու բա 10%-ով աշխատում, 20%, են է սոսիկիս խաթր, որ ինք նասա։ 12։ 18։ 6։ 7։ Պետ է շրակալությունը, թամար 10% են բարձրացնում։ Դե հարևան ենք, ոչ իս պարիշ եք, լավ է, լավ է, 7%, լավ է, դե կելեք, կելեք սոն գարեք, գնացիք արդեն ծելեք, կելեք էր տանք խանութ, բիզնեսը ճամպեն է մութ, բայց ամեն առավոտ, մենք կմնանք կեցի փողի կարոտ, կեցի մենք սիկ մենք, այս դո դենք ես, լավ հետո կելենք, չեր մաշն է սաքը, կելեք, Անուշ ճան, դու գործեր եք, անիս եմ հեմի գուկամ։ Անուշ, Անուշ, կանի մամագնացնեմ, դու պարկի
Ki? Ամոչ մամոտ ինչ է, բարի խթի։ Չէ, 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 գժվելես, գժվելես մաման կհաշվի, կտեսնի, որ պակասը համ հացից կկտրի, համ փողից։ Չես, խնդրում չէ։ Ամոչ ես արագարակ կանեմ։ Շիշերի ես արագարակ կկտրտեմ, ես հանքոր տեղը կսարքեմ, համի տեղը կսարքեմ, ես վարպետացնեմ, խնդրում եմ, էլ իհարկեն Լավ մուկի կզդու պարկի։ Պարկի հանգստացի ես կանեմ, ամի մի տեղ համքու տեղը։ Կեզ շոտ եմ սիրում։ Ես էլ կեզ եմ շատ սիրում անուշ։ Ոչ, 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 հանգստացի մուկի կզ։ Դե հարական։ Կիշերային թիթերնիքներ։ Աջան։ Պատկերացնում ես, այս թիթերները սկսեն վաճառվել։ Ու այնքան շատ վաճառվում, որ կարողանան գնանք Ակապուլկո։ Ինչ Ակապուլկո։ Դե Ակապուլկո, այնց երկ կա, չէ։ Ակապուլկո, այ-այ-այ, Ակապուլկո, այ-այ-այ-այ, որտե՞ղ։ Չգիտեմ որտե՞ղ, բայց այնց փոքրուց լսել եմ։ Պատկերացրու՞մ պարկած ենք ծովափում, տաք, արև, սենց ջուրը ոտքերի վրա գնում գալիս, գնում գալիս, ավազը ոտքերում, սենց խրում ենք մեջը ոտքերում, ու հետո կոկտեյլ ենք խմում, կոկոսի մեջ մեջը լիքը մրգեր ու վրա զոնտիկ, սենց որ սիրում կոկ։ Այդ թանկ կլնի Անուշով, էլ ավա ակրուշկա։ Կամ էլ ծնց ակրուշկա, սավրիցով, խմում ենք նորից ավազը գնում գալիս, գնում գալիս, ու ջրի միջից դուրս է գալիս, հանկարծ… Մամա! Սոսիկյան, այդ շշերի տագի մասը դե ինչ կսես, Անուշիս ասաց, զոնդի կսարգեն կուդան կաֆեներին 50 դրամով, հա, այդ թիթերները բիզնեսը կարդես լավ կեր տագի շատ դժվար է կին բիզնեսմենի գործը, կա ուր դեղ չտարա, ասեց ինչ է, դու կրիշ ունիս, ես ենց խիարի կողտեին, սի կրիշը որն է, եթե վերջը պարը կադրին պամոր, ասեց ինչ է, եթե դու կրիշ չունիս, չես կրնա աշխանես ես տաշնում, ես էլ արդս խոտի տվի, մատս մերած է, տղս սայլուկ է, հատսը, դուգատ է, հիվանդ է, աղջիկս խարի պեկնացել ինչն են, բա մի խոսքով, սեցին լավ, վերցնենքը, բայց էժան, ես է կուրտոմ տվի, հասիվ բարձրու նուզիկի փողանցինք։ Այսկաս է, մամ, բամ, բամ, մեր փողա, մամ, իշտը սայլուկ անդեր, էդի կսեն է Ես սոնդիկ դել էր սարկեք, մի կիչ է պեզի փողմլա։ Դել ավ սարկեք, սարկեք, աշխատեք, Անուշյան, բերը մի փողը տնեսքը սեղրին։ Թիթերներից պրծանք հիմա էլ զոնդիկն է։ Սարկան բարձր չի երազ ես։ Հանդեց, չէ, տանում ընդեղ, պես էլ վրես չաշես, հա էլ, ադի տան է ես, փողը տա ես սիլոտ կա անդեն, հելջերը կս տադարգյուն էր ավս, բոր էկուց մեկ էլ որ վարդս ուզելա ետ դարդան, ինչ պտի էլ ենք, նաբուջա, այդ փողը ես վարդիկիս համար կարագեմ, հա, որ ուզերը ետ կա, փողուարգեմ, այդ թիթերների բիզնեսը շատ լավն է, բայց շատ քիչ է եկամուտը, սենց մպես գործ է պետք, որ մի անգամից դամկա զարգեմ, մտպես գործ չեն գտնի, այդ հա, այդ պանը, այդ ոլիգարխ ոլիգարխ են գիր չունիս է դրաղտում Ասենք չիչ կսեսը, լրվեմ սայուկ ձտեսը, դրաղտում ուր դեղից ոլիգարխը։ 10 րոպե։
10 րոպեում վերջացնում ենք։ Որ ուրիշ գործ չունենանք, սրանով էլ կարող ենք փող աշխատել։ Մի օգուտ ունես։ Բայց քեզ գիտես խեմ այդքան շատ սիրում, որ ամենավատ իրավիճակում դու կարողանում ես լավ ու լուսավոր բան տեսնել։ Ինչ սսս, ին բլուի սսս։ Որոնց ուզում ես, սկսես մամայի նման հանգերով խոսել։ Դե հանգեր։ Ոնց է չնի տղան։ Ոնց է։ Սոսիկ ջան, սիլի բիլենելու վախտ չի։ Գործ է, յա։ Տելեֆ։ Սոսիկ ջան, հավաքիկ։ Անուշ ջան, Սոսիկ ջան, դու նրանք վարտիսենակը, վարտիսենակը հավաքի, տարակներից սախի վեշեր հանի, դիր կարոպիկի մեծ, բան թե ինչ կցես, հա։ Սոսիկ ջան, չեմ ես։ Ունի Անուշ ջան, կուխնին հավաքի իստղեր, մարդիկ ու կարտեն։ Հիմամ, բարձր զանգելա կարող ա գա։ Չի Սոսիկ ջան, չի զանգե, բայց ինձիկի թվա որ պետք գա։ Ես գիտեմ, դուք էլ սայլուկի չի ապրել ռեժիսորի հետ։ Սիմաղջկան ջան չեմ։ Երևի արդեն նկարել վերջացրել են։ Դժվար գործ ա, էլ։ Շատ դժվար է, շատ, հա՞։ Էդ արվեստագետների գործ այնքան դժվար է, որ սաղի նկարիչ, դերասան, ռեժիսոր, ես իմ։ Իսկ մեր գուգուշը։ Գուգուշը։ Գուգուշն ո՞վ։ Կատարուն դերասանը։ Չես իշե, ռեժիսոր, ռեժիսոր, թատրոնի։ Աղջիկներին քաղաքեր սեր, հա՞, փորձ կերել։ Ո՞նց շես։ Լա։ Այդ միջումը բրզավ։ Փողը դրեք սեղնի։ Սոսիկ ջան, այդ իշկներ։ Ամ դու ի՞նչ ասացիր, զոնտիկներ սարքեմ։ Այդ կոկտեյլի զոնտիկները, լավ է, լավ է։ Իսկ ո՞նց բիզնեսը բազմակողմանի բիզնեսն է։ Ես էլ դիրեկտոր մարդն եմ, բոլոր ճյուղերը չեմ իշե, հո։ Լավ, ճանկ։ Սոս, կարող ա մամատ մարդակտել ուզմա վարդի խորդանոցը վարձով տա։ Չէ, ես ու ինչ ես ասել առոտ խոնից։ Անդադ մամային մտքեր ես տալի, հիմա լուրջ կընդունի ու կանի այդ ամենը։ Սոս։ Սոսիկ։ Արիս տե։ Հա, մամ, գալիս եմ։ Կորնանից վարտիկից դղաները փակինք։ Ջեմիկ, է, դուքան նուր պոետիկ արիստոկրատ կինես։ Ինչու ես մուրճը վերցրել քո ձեռքը, հա, ինչ սա տղամարդու գործ է։ Հա, լավ, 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 շերեմը ձեկից չարան, տղամարդու գործ է, տղամարդու գործին այսինը, հլերա, հլերա, ինչ պետի այսինը, հլերա, ինչ պետի Անուշան, սոսի գինը սալը մի հատ դրելը բերի։ Սոս, մի հատ դրելը բեր մաման ուզում։ Ինչա ուզում։ Դրելը։ Դրել չունենք։ Չունենք։ Այդ Անուշան, այս մեղտը դու բռնել, աղջիկ ջան։ Բռնել։ Անս պես ստիկտիր։ Ահա։ Հավայ խորտան։ Մամա, կորցել եմ, չեմ տեսել, մենք դու տանջուցել եմ ասել։ Խաձե, խաձե մեկ, հատ ցավը կազ։ Այդ ինքը բացածես ինչա կատարվում ստեղ։ Սոսիկ ջան, փող պետք է աչքանիկ։ Հա, հապա ես կնգատ անհատակ փորը ինչը լցնեմ։ Օրական երկու բանկաս մեդան ուտե։ Երեկա թավգիտ կուտե, կա մի հավգիտ ու մի պերան կենը։ Սատա գծավ է, երբ չաշես պերան սատա ժաշ ու կա։ Ես դեր եդեմ են կենեմ արդել է, բարմ լավ էլի վայ։ Հանա, Անուշիկ ջան, հելի էտ, հելի կերը, կերը գրա մետ են լարը պերելը։ Բացված։ Այ, մեն բացված նարը պեր, հա։ Ահ, Պերցան քմիտենք։ Հələ միացրալ Սերոշյան։ Սերոշյան, Անուշիկ ջան։ Երկու ծերովը լբրնեսի, լբրնե։ Ահա, Սերգես, լավ է, լավ է, հանա։ Կարոտքի չկա, լավ է։ Սոսիկ։ Հանա, չմերաս։ Ենը նաշնիկը պեր տղա ջան։ Այդ որ միլը պճացել է, իզացալոն նարը սիկ կպցրա։ Մամ, լավ է, ախր դու գիտես, որ ես հոսանքներից զզվում եմ։ Լավ, պետք է նրան դու չես զզվել, հոսանքներից կզզվես, հա։ Ոյ,
Չեմ ծաջիկտա։ Ես ոնց հենց կմծրել։ Սոսինցելքս Ես հոլենականս պես տուրիստերը դուս կկայի, ամբողջ դվիժենին անսպես կկագնես, բա սիգնալ կուտայի մաշնեքը, ենց պաները ձերը վայտոնները կել է ինսպես կարը, իյյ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 յ
ոտների դա գինի մակոս։ Հա։ Բայց ինչի։ Այս դիպլոմ ունի, դիպլոմը գիտես, բուտերը լուսկուտ։ Սոշյան, դունը կեղնիսը գերմանացի է, գերմանը ամբորը շվեցարյան։ Մա, Մանուշը հասկացալ, բայց ես ինչ շվեցարյան։ Դե է, պանը, դրնապան էլի։ Շվեցար։ Այսը, ով որ խալբան խալկերը, պես կարվես, կապես կտրես։ Հաջախորդերին ներս կբերես ինձ մոտ, տելավ, հելեք, հելեք, գործերեք, էս սեղան տրեք ստեղ, սիգի ստեղ։ Մարը ձեզ։ Բայուսակը։ Մաքուրա, Մաքուրա երկրորդ։ Դուք ինչ մանկային եմ ուզում։ Ներեցեք, դուք ինչ հարցով եք։ Անձնական հարցեր։ Հա։ Ձեր ֆոտկան վերել եք։ Տվեք։ Անուն, ազգանուն գրել եք, լավ է հա։ Լավ, այստեղ նստեցեք, սպասեք, շտով կմոտեմ։ Սոս ջան, կյանքս ես մի հատ կտանես, ես կտանես։ Հասկացա։ Հա, Սերոսյա, ես ֆոտոն կտանես։ Եղբայր, շատ եմ սպասեմ։ Չէ, դե բայց պետի տիեզերքի հետ կապվի, հետ ձայներ լսի, անոնը տա։ Անա։ Աղջիկ ճան, մի հատ էստեղ լավ մաքրի, հա։ Բարձրացրու դե։ Դե լավ մաքրի, բայ աղջիկ ճան, աղջիկ աշխատում։ Հեսա կասեմ շեֆի։ Բարձրի աղջիկ, եթե մոռացել ես, հիշեցնե, որ այդ շեֆ, շեֆ, այդ իմ մաման է։ Լավ սուր ճան, որ ասում ես, էլ չեմ մոռանա։ Ես գիրկը մի հատ պակեք, ով տիեզերական ուժը վրեզ անցնի, կնդրենգը, ավրես, տեստիկին չխպրի կոնտակտի մեջ մտնինքը մի։ Այ, տեստ իմ գաչ, դիտին ծիլվա թուք 50 տարեկան եք, 50 տարեկան եք, երկու աղջիկ ունիք, զիտան, Եվ գիտան, կորնավես, երեխանց վրա տուղթուկ երկակսեն, տուղթուկ երկան, կայնչը սիրուն երեխեք ենը, ով էր է, ով։ Չիշտա, հետո։ Ով էր է, տուղթուկ է, դիկին սիլվա, գիտեք, այդը, սորից հետո ինվորբացեն ավտեն պողով է, Այդ անդեղ տիեզերկը չէ, առանց փող պան չի են է, կա չիս է, թե մարդիկ պես ուր դեղից ետ կան տան։ Կավայշ, կիչ է, հա, կիչ է, 20,000 դրամը կիչ է, ուր տվել է, հա, մարդիկ դեղի փող չունին, դուպը, հոմ դեր բնաս, կեցի լ ինչ կեղտի պիկի չել տագելի, սանաչում հետ
Dur şu dere. Erihan Samari o kezi bahçe. Ya sen sakın kız Erihan Samari abretsin. Silvacan, et su kâsı bu be. Bu be. Su kâsı? Yok bu işte hanım. Ador ganga. Dade. Haydi kere ne oğe? Ye sütten tüm dideyi. Aldır beni kere. Şad geç beni ge. İngi portsele kere hane. Ben çistat ve. Çistat. Ebe. Vay dil ne var? Kaç çıkı bu ver. Çemse. Orzetiçe gire şorku kabaret et bak diye seçem kırar hepsi maça. Ya vay mağaran tasıl o var ya. Kahane. Esa. Silvacan. Gire. Uşbat ole, Arduganuk gehtaz pazar, kagal karnes, meş tegiz pesk çardes, miçuga hanez gıkta pesk dik peçe, çermak sardım karnes dınez gımeçe, irark zergez pesk pages, skoçovire kankank partes ortuş çıga. Hedo, kıcesk vizet, amboğ çore durov kıpırdades, gişer negav teçe, Gertasan, ambestek bu. Or voç martu vodke gibi, voç kazan. Koreske, hore, et kagalık ceske meçe, o gıtağız. Silvacan, yedi çavadas çiğ. Baytur havadas şe, kukne, amınç kezdice kağız. Gena Silvacan gena. O kritis kontaktın bez dışvar bana gidesin. Şat edilge gitsaks. Şat İskina iskakan haraşka. Amin iş gidi. Teğe teğin az gov, çeğov, lörrif patmet. Menük tanga bazar. Şat şnuraka. Noren hametsek. Ove. Ha. Saven. Grigoryan. Kaçık edaman atı mekne. Arnak lastik uçka. Voçel fase bu kumka. Çe. Esor sayı şemaşe dur. Çe. Esaoş. İra amboğş tseğe. Engel ette jok. Voş bir informasyon çoğuyla bölgesin. Ne hacı kukur. Ove. Karine, Yan. Kavay, kes kedi ki, an boşur kamputri beşte stansı. Sen çorcan, fase buk. Hala şu sıçtır açıldı. Ergu adere khauni, mege tığa bege akçik. Tığa anun ne veri, akçik anun ne baş geve. Yani, Este în bese stadul stărunii. Pe canci. Baritezi. Cavaj. An cănuțul mic. Vai, te-ai ce-o bănuț, vă hățelec. Ha, ghișele vat în cănum. Բայց չեմ վախեցել։ Քայչ թե չես վախեցել։ 4 կիլոանոց երեխա էս բերե նվերդ։ Քիչ հա, բայց դիք վախ չէ, դիք գիտեք իմ ստրեսը կնոջ համար։ Ես հոգը գիտեմ, երկու երեխա ունեմ։ Այդ քաշի մասին որտեղից գիտեք։ Աղջիկ ջան, ես ամեն ինչ գիտեմ։ Ինձ դիեզերքից ամեն ինչ կսեմ։ Իմ ուժը, իմ դիեզերքը։ Ես էլ գիտեի շնորհատամ։ Դուք ինչու բիտվա էքստրասենս չեք գնում, հաստատ կհաղթեք։ Կեշտան, ուրեմն դեպի կեշտան աղջիկ։ Դե լավ, մի կելորի գումար եմ ստեղծիր աղջիկ ջան, անկյունությունդ բուժեմ։
Kaynacan, me gör çeskeni. Çapacağı karnız. Gişere, şaduş. Geçta sandar. Andarun mi hoşur kanaç dodoş. Vize mi zergof pıskı kadres. Ese kuşadı mi zergof. Kadrelu jamanak. Dodoşi, kalhi açken ur mega pats pıdırdı. Mega pak. Yedek beş şeraf çe. Meg meg pırresi likadız en kambadı pırres kadres. Mega pats lidi. Mega pak. Ese. Hedo et dodoşi kalogu pırres katut. Տնես կտուխով կեն, մարմաոն գրագով չոր ծնեսկը, բեսոր չեպի, չոր ծնեսկը, այդ պարձ աչկը, կտանով սպես կանես, տնեսկը մի սև կդորի մեծ սպես կպատտես, կծեսկը վիզըտ, դրեք օրի է գիշերահոտ կենես ու մանք ու կասնորով, հետո, ուշպատ օրը իր գվատարավ, Eli gekta sandar. Spis hog pores. Aşk tanes ki meçe. O gıtağız. Vahit kalsın. Şnorakalim. Şat şnorakalim. Stesutsun. Լսեր, գա։ Սերոշան պես մի աշեք։ Այդիկ բոլորը գյուրիզարի ռեցեպտներն են։ Գյուրիզարի ռեցեպտով Շիրակի դաշտավարը մի գորդում չմնաց։ Մետալվա սաղի հավաքից գեզերը կաշեց։ Հետո գորդի բիզնես է դրել։ Հապա գորդ կաճը ստերու ծախեր գրեստորանն է։ Հապա բիզնեսմենը պես հարստացավ, դարձավ օլիագարխ։ Հաջորդը Բուտայևա Բարձրուհի Ես եմ Ընդունես հա Անստեղ ստորագրի Բարձուկ ջան Ջեմիկ ջան Էդ եզերքի ոնց կարամ կպցնեմ խոսալու բան կա Ջեմ աշխատավարձը դեի տակ թողստե սախ գործը տասավոր է Ջեմիկ ջան մամայ ձերից չեմ բրցնի դե զեպտը չի բրցնի դե ուրեմն վերում գնա Այս ինչ շատ է այսօր դիսկոյում գիշերը դա ժալու եմ չմորանաս դիպլոմը հետդ վերցնես մարդ ես կարող է գործ կտնի անուշ ինքը ուժի դիպան կտաս հակնեմ այսօր դիսկոյում չի չեմ տա հա Ես էլ սոսիկիս քեզ չեմ տա։ Դու քոշի ճուպկա ունես անուշ։ Ոչ գիտե։ Ուշուս Սերյոժա Միշայևիչ։ Ես եմ։ Ստո ագրե։ Գանձապահի կսես իհարկե չէի վերցնի, բայց քանի որ թակուից շատ բանջկոց է, վերցնի որ քեզ վերներ արդեն։ Գազաժան սոս։ Անուշի աշխատավարձը քեզի կուտան հնիկ դիպլոմ չունի։ Աշխատանք հայի գրվուկ ու չուրիս, ստորագրե, անուշիտ է խաչկաշի։ Եթե մամջանք ասես էդ ոնս անեցիր, որ էդ սաղ կեզ հավատացին ու լպողել տվեցին, է? Սոսիկ ճան, կուզես կու անցել դել պատնեմ, հան անուշից կպրզնի կան պարձուս։ Ani bakacaksın. Sosisi iska kan poğa. Ay mamcan o presişken şata. Hezlerim verin acı. De hadi ya. Verun kına gire seçti. Hani poş poş bana. Aha.
Ինչո՞ւ չի գալիս, որ այսքան փող ունենք։ Անուշ, ես էլ սկիզբն է։ Ես որ քեզ ասում եմ մաման լավն է, դեռ մեզ մամայի միջոցը մենք ոնց կհարստանանք։ Խնդրեմ։ Ահա։ Բայց Անուշ, ոնց որ մաման այս երեւի հետ բանա խոսում, Անուշ։ Սպասի, սպասի, ես էլ եմ գալիս։ Միլիոնատերիկս, երևի այդ փողերով գիրքը տպալու ես։ Չէ, Սեոշան։ Վարդի տերիս համար հավաքել։ Ինձիկը թվաթե դերեխես փորձանքի մեջ։ Իսկ մոր սիրտը երբեք չի խապե։ Ախ, մատաղն եմ սրտի։ Ամեն մի բառը մի մարգարիտ է։ Է, Սեոշան, գրելս էլ չի գա արդ։ Սեմ կրնապատայի վարդի տերիս։ Սիրելի մամա, Սերոշ, մեր փոքրիկ ընտանիքը որոշեց, որ մեզ փող պետք չէ։ Հա, մամ ջան, մենք որոշեցինք, որ այս գումարը ավելի կարևոր է վարդի համար։ Ար։ Էս էլ վերցրեք, որ քուրը սեր ուղարկի։ Ուրդեղ եք պահել, որ չէ տեսիսիս։ Ձեզնից շատ բան եմ սովորել, լավ աշակերտ եմ, չէ՞։ Աղջիկ ջան, ինձ այսօր բանից մամա կսես, հա՞։ Էլի։ Ինձ, հա՞։ Ես պասի մի առավել։ Ինչ ես խմում արայուս։ Դիկի Սուլումյան։ Ամեն դեռ քեզի մեջ կգա։ Սորվել, սորվել, սորվել։ Լենի, լենի, ստրտիկ մա։ Ոս կիպտում 74 տիպ Փարիս։ Չէ, 64 տիպ ճաջում։ Ես հո ձեզ նկատի չունեի, որ բոբո ճաջայի ես։ Ես տան մեջ ամեն ինչ ֆոնտերի ստակ պիտի արդի, որ խելտերի կալող կա։ Կարող եք ասել ինչ պիտի անեմ, թե չես ինձ կանգնած մնացի։